Բարի օր բոլորին, հուսամբոլորդ լավ եք, շատ շնորհակալ եմ, որ միացել եք իմալիքին, այսօր միասին կպատրաստենք բրնձե կնդիկների համար, մեզ անհրաժեշտ կլինի նախապես խաշենք բրինձը և երբ որ արդեն եփված կլինի, վրան 2 ճաշի կտալ բրնձե քացախ կավելացնենք, այն արդեն պատրաստ կլինի, կթողնենք, որ հովանա, այստեղ ունենք միջուկը, միջուկի համար 2 կրծքամիս եմ վերցրել, լավ հարիչով հարել եմ, մարացրել եմ, և 1 գազար միասին տապակել եմ, և ահա միջուկը պատրաստ է, ավելացրել եմ աղ և սև պղպեղ։ Իսկ հիմա անցնենք գնդիկների պատրաստմանը, սիրելիներս, գնդիկները պատրաստելու ենք չափի գդալների օգնությամբ, որպեսզի հավասար լինեն բոլոր գնդիկները, չափի գդալը կթաթախենք ջրի մեջ, որպեսզի բրինձը չկպնի, կպչող հատկություն ունի, քանի որ քացախենք ավելացրել մեջը, այսպես սննդային թաղանթի վրա կդնենք գնդիկը, կտափակեցնենք, միջուկը կդնենք մեջը, միջուկը ասեմ կարող եք հավի կրծքամիս անել, կարող եք ձուկ օգտագործել, կարելի է նաև խեցգետնի ծողիկներ, այն ինչը բրինձի հետ շատ համեղ կստացվի, դա էլ կարելի է որպես միջուկ օգտագործել սիրելիներս, այսպես գեղեցիկ ձևով փակում ենք սննդային թաղանթի օգնությամբ և ստանում ենք գեղեցիկ գնդիկ, ջրի օգնությամբ, այսինքն ձեռքերը թաթախում ենք ջրի մեջ, որպեսզի կպչողականություն չունենա, և այսպես հավասարեցնում ենք գնդիկը, վերջում գնդիկը կթաթախենք փունջութի սերմի մեջ և կտեղավորենք տախտակի վրա, սիրելիներս, կարող եք օգտագործել սպիտակ կունջութից բացի, սև կունջութ, ես վերջում մի փոքր կավելացնեմ, և տարբեր տեսակի սոուսներ, ինչ սոուս, որ կցանկանա կետչուպ, պանրային սոուսներ, ինչպիսի սոուսով, որ ձեր քիմքին հաճելի կլինի, ահա այսպես մի քանի անգամ ես նորից ցույց կտամ, թե ինչպես եմ անում, որպեսզի գնդիկ ստանանք, շատ հեշտ է սիրելիներս, քանի որ բրինձը ասեցի կպչող հատկություն ունի, շատ սիրուն կպնում է իրար ու դառնում է մի հատ լավ գնդիկ, ահա, երբ որ այս գնդիկը ձեր դուրը չի գալիս, մի քիչ այն տեսքը չի ունենում գնդիկի, կարող եք ձեռքերը նորից թաթախել ջրի մեջ և հավասարեցնել ձեռքի օգնությամբ, կարծես պլաստիրին լինի և գեղեցիկ ձևով ստանում է այն, ինչ որ դուք ուզում եք ստանալ, այսպես միջուկը կդնենք մեջը, գնդիկը կստանանք և կդնենք տախտակի վրա, ես բոլորը կավարտեմ և կմիանամ ձեզ։ Մի փոքր սև կունջութի սերմեր կավելացնեմ, կարող եք գազար վրան դնել, շատ սիրուն է էլի ստացվում, պանրային սոուս կամ կետչուպ կամ բալզամիկ, սիրելիներս, ինչպիսի սոուսներ, որ դուք կցանկանաք, կարող եք օգտագործել և շատ գեղեցիկ է լինում և շատ համեղ է ստացվում, այստեղ կոճապղպեղի մարինադներ կարող եք օգտագործել, ես շատ հավանեցի կոճապղպեղի մարինադով, շատ համեղ է ստացվում, մի խոսքով, ահա և գնդիկները պատրաստ են, մեզ բարի ախորժակ, իսկ ձեզ բարի դիտում, ուզամ կհավանեք, կպատրաստեք և կգրեք մեկնաբանություններում հավանեցիք, թե ոչ, ստեսություն, միջնորդ տեսանյութի հանդիպում։